Բարի երեկո, եթերում երեկով ժամանցային շոուն է, իսկ դա նշանակում է, որ այսօր մենք կանցկացնենք հերթական անկրկնելի, անմոռանալի, զվարճալի, մի խոսքով շատ ուրախ երեկո կանցկացնենք այսօր, մանավանդ որ մեր տաղավարում նրանք են, ում ես ձեզ կներկացնեմ ձեր ծափարությունների ներքո. Մեր շատ սիրելի հյուրերն են այսօր աճից, նստած են մարդիկ, ում դուք տեսել եք տարիներ շարունակ, տարբեր երկերով, տեսահոլովակներով, համերգային ծրագրերով, մի խոսքով նրանք սիրված են շատ վաղուց և հենց հիմա շարունակում են վայելել ձեր սերը։ Բարձր ծափարությունների ներքո երգչուհի և դերասանուհի Աննա Խաչատրյան, երգիչ, որը ժամանել է մեզ մոտ հեռավոր ԱՄՆ-ից և այսօր չի մերժել մեր հրավերը և հաճույքով ներկայացել մեր ծրագրին, Արամ Մարտիրոսյան, և իհարկե երգչուհի, որին մենք միշտ սովոր ենք տեսնել տարբեր կերպարներով, տարբեր իրավիճակներում, շատ էքստրավագանտ, հետաքրքիր մի մարդ, Ջուս ձեր ծափարությունները։ Բարի երեկո, ձեր թիմի անունը որոշեք, մինչև ես ներկայացնեմ մեր մյուս թիմը, խնդրում եմ, իսկ հիմա ես ներկայացնում եմ մարդկանց, որոնցից մեկը երեկով խաղի վաստակավոր մասնակից, կրկնակի չեմպիոն, այո, առաջին և երկրորդ եթերաշրջանների չեմպիոն, հաղորդավար և բազմաթիվ հեռուստանախագծերի հաղորդավար, մի խոսքով մարդ, որը ամենուր է և ամենտեղ, մեր Խաչատրյան ձեր ծափարությունները։ Լավներ։ Ես իմ աչ զգացի արդեն։ Հա, հա։ Իսկ հիմա ձեր ծափարությունները շարունակվում են, որովհետև ես ներկայացնում եմ մարդկանց, ովքեր ստեղծել են բազմաթիվ նախագծեր, իրենցից է սկսվել ամեն ինչ, նրանք գրում են սցենարը, հետո այդ սցենարը մշակվում է և դառնում սիրված նախագիծ, այս պահին նրանք ձեզ համար ստեղծում են երեկոյան Ազոյան շոուն, սցենարիստներ Սարգիս Կալպակյան և Նարեկ Ավակյան, ձեր ծափարությունները, բարի երեկո նաև ձեզ։ Բարի ձեզ։ Դուք ներկայանում եք, ոնց հասկացա, ձեր նախագծի երեկոյան Ազոյան նախագծի անվան։ Այո, կարկառուն… Կարկառուն ներկայացուցիչները, հա, որն է Հովոն ձեզանից։ Ինք բարձի։ Առաջին մի անգամից… Հա, քանի որ ինքը մեջների կյաժն ինչ որ ասաց, այսինքն համար էլ դուք Հովոն եք այսօր, այսինքն այսօր 4 օր։ Ամենամոտը ես եմ իր հետ, 4 օր։ Այդ պատճառով։ Այո։ Լավ, ինչև է, տրամադրությունը և տրամադրվածությունը այսօրվա խաղին։ Մարտական։ Մարտական։ Դե ես էլ չասեմ։ Ես չեմ էլ խոսում, ես արդեն։ Լավ, կարելի է, չէ՞ մի քիչ էլ իրենց հետ շփվեմ։ Հարգելի և սիրելի երիտասարդներ, նա որոշեցիք դուք ձեր թիմի անվանումը։ Ի սկզբանե մտածել ենք երեկոյան Ազոյան, ասենք առավոտյան մեր Հովո։ Այո։ Բայց որոշեցինք, քանի որ Ջուսը ցնցելու հայերեն գիտի, բայց խենթանում ես ինձ խոսում հայերեն, որոշեց, որ հետևենք եւ Արիվասի այսպես ասած խորհրդին, հա ու բացականչական իմ տիմ։ Ձեր թիմը կոչվում է իմ տիմ։ Իմ, իմ, հեղություն, իմ չէ։ Իմ նա։ Հուսով եմ մ-ի մասին է, չէ։ Մ, Մարտիրոսյան, Մ, իմ, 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 այսինքն դուք էլ եք այսօր 4-ով և Արիվասի հոգին էլ ձեզ հետ է այսօր։ Թիմակիցներով։ Երեկոյում այսօր բացառություն է սիրել հեռուստադիտողներ, թիմերը 4-ական մասնակցով են ներկայացրել, նրանցից 4-րդ մասնակիցը երկու թիմում էլ այսօր չկա, այսպես իրենց չի եղել, երբեք չի եղել, հա։ Լավ, ձեր տրամադրությունը և տրամադրվածությունը և մի գուցե ինչ-որ մաղթանք հակառակորդերին, դուք էլ մտածեք ձեր մաղթանքը։ Ձեր թիմի անունը հետաքրքիր չէ, հա։ Հա, դուք ունեք, ես դրա համար հարցրեցի։ Փաստորեն դուք թիմ ունեք, հա։ Ինչպես է կոչվում ձեր թիմը։ Մենք առաջարկում ենք, քանի որ Ազոյանը բացակայում է, պարզապես երեկոյան։ Երեկոյան։ Այո։ Բայց իմ թիմը վերջն է։ Իմ թիմ երեկոյան, այսինքն երեկոյան։ Մաղթանքներին էլ ասեք, մաղթանք։ Չէ, երեկոյան իմ թիմ, իմ թիմ երեկոյան։ Այո, մաղթանքներ ունեք միմյանց։ Ձեզ մաղթում են լավ թիմային խաղ։ Թիմային խաղ և հաղթանակ, լավ, որտև մենք ուզում ենք պրոֆեսիոնալ պարտվենք։ Հավայց տենց կարվան գնասն դեմ իստեղ։ Չէ, բայց իտել է այդակրքիր, բայց շատ տիմակից ես շատ, լավ հզոր տիմակից կին ես։ Բա հետի հետակրքիր է։ Ոչ ենք հատի ոչ ոք այս դիալոգը։ Եմ ենք պատրաստ ենք, մինչ է վաղը չեմ յուսորը լսել այս մաղթանքները հնչեցին, ամեն դեպքում բարի մաղթանքներ էին,
Սովորաբար ես հայտարարում եմ թիմերի անունները այսպես շոուի էլեմենտներով, բայց քանի որ այսօր յուրահատուկ օր է, ես կհայտարարեմ մի փոքր ռոմանտիկ. Այսօր միմյանց դեմ կխաղան երեկոյան իմ թիմ թիմերը։ Գնացինք, ես հայտարարում եմ այս երեկոյի առաջին փուլը։ Ճակատագիր. Այս մրցապուլին մասնակցում են թիմի բոլոր 3 մասնակիցները։ Նրանք պետք է կանգնեն մեկը մյուսի ետևից։ Բոլորի ճակատին գրված են բառեր։ Սկզբում պատտվում է դիմացի կանգնած մասնակիցը եւ կարդալով իր ետևում կանգնածի ճակատին գրված բառը փորձում բացատրել այն առանց այդ բառի արմատը օգտագործելու։ Մասնակիցները հերթով շրջվում են եւ կատարում նույն գործողությունը։ Անցնելով հերթի վերջ ստանում են նոր բառ եւ կրկին փորձում գուշակել այն։ Յուրաքանչյուր թիմին այս փուլում տրվում է 90 վայրկյան, իսկ ամեն ճիշտ պատասխանի համար թիմը ստանում է 1 միավոր։ Դե ինչ, երեկոյան թիմը արդեն պատրաստ է խաղալու ճակատագիր փուլը, նրանք ամեն ինչ գիտեն, կանոնները պարզ են, ինձ մնում է միայն հայտարարել։ Ժամանակը այս թիմի համար գնաց։ Այն որ ասում են ջրի մակարդակ, ապրես։ Բանը, իշնում ես որ քաղաք, ուր ես իշնում։ Կենտրոն։ Շատ լավ է։ Ծովից դուրս։ Ապ։ Մի քիչ երկար։ Ցամաք։ Ես բառից իրար հասկանում եմ։ Որ ինքը ակնոց է դնում ու հերում հերատես, կարճատես։ Ապրես։ Լուծում ես սենց, որ խա։ Քաթի։ Չ բար, սուդոկու։ Ապա որ գնում ես հող ես առը, գնում ես գրանցելու, որտեղ ես գրանցում։ Կադաստր։ Քարի տեսակա մարմար չէ, ուրիշ է տիպի, չէ։ Գրանիտ։ Չէ, նմանա։ Չգիտեմ լավ։ Ինչ արտեմ բանի մեջ։ Բազալ։ Է, բազալ, ապրես։ Երկելի հավաքածու։ Չէ, բանից է, որ ցենց կատու մյուսը։ Շուն։ Այդերանով ասեմ, երկերի որ մի քանի հարան։ Ապա եմ գնում տարակում է, հայերեն։ Ռումբ։ Հայերեն, 3 տարա, հերուստահանգելություն կա։ Այդ երկու տարանոց։ Արկ։ Այն որ բան, Ջեյրանի մյուսը այն որ։ Մարալ։ Ապրես։ Այդ մի քանի բարով որ կազմվում է։ Նախադասություն։ Մեկ հասցնում։ Նույնիսկ չեն հասցնում բարը փոխել, վերջ։ Ժամանակը սպարվեց։ Չաման։ Это Чаман зетка։ Զարքա։ Ես չգիտեմ, նույնիսկ բառեր չեմ գտնում, որոնցով կարելի է արտահայտել, թե ինչպես է գալիս։ Բայց ինձ միゃ վարկան չէ մյուսը։ Հրաշալի։ Ֆանտաստիկ։ Ֆանտաստիկ խաղ ցուցադրեցին նրանք, բայց վերջին բառը ժամանակը սպառվել էր արդեն։ Չի սպառվել։ Չաման։ Ժամանակը չէ սպառվում, մենք ստեղ։ Չի սպառվում։ Չեմ ոնց ասեմ, քիչ էլ մնաց, մի 100 դրամ էլ ժամանակ մնացի։ Երեկոյան թիմը կարողացավ ճակատագիր փուլում վաստակել 12 միավոր։ Դուք էլ կարող եք։ Դե ցոխով հանկարծ չնկճվեք, հանկարծ չնկճվեք։ Իրանք ու մենք եւ արիվասի ինձ հետ, այո։ Իմ թիմը հեսա սատկացնել է։ Իմ թիմն է պատրաստ այս պահին խաղալ ճակատագիր փունը, դիրքավորվեք։ Ձուս ջան, դուք պատրաստ եք։ 90 վայրկյանը այս թիմի համար գնաց։ Բայ հորս։ Հաջորդը։ Հաջորդը։ Դուք չէ, դու բացատրում ես առնային բառը։ Ահա այն որ ես տակությունը գնում ու ես տակությունես ես ով եմ ի՞նչ հիմար այո հազի ահա շատ գնում եմ ջուսը բառը ստանալու արագացի այն որ ես կլորակներ ալինում ժիլեսկային մասնաց հայերեն է դրա միշտ է շատ լավ է արագացի դուք շատ լավ եք սկսել ինչով են կատլետայի միսը պատրաստում Блин, как его? Мо, найт, грамгер. Ես օգտագործել եք, անցեք առաջ ջուսը բացատրում աննայի բառը։ Ջուսը ուզում ես գնում ամենան։ Դու շատ, այն որ մի բան ասում ես, ու շատ դու դիպուկ։ Այո! Շատ լավ է։ Ինչն եմ ես։ Այո, այո, ջուսը փաստորեն ստացի։ Լասարուկա, հիշեցի։ Լասարուկա։ Հավաքում են դրանով այս սրանք։ Հայերեն չգիտեմ, շպիլկա մազի տենց, հա՞։ Չէ, եթե գոնե ռուսերենը ճիշտ ասես, կփորձենք հաշվենք։ Ահա։ Էմոս սենսիվում է։
Սենց ինչ ա լինում։ Չէ, չէ, չէ։ Փոխեք, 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 հաջորդ առաջարկում եմ գոնե մի բառելը, հա։ Որ մի տեղ է ցավում, ուռում, կարմրում, ինչ ա տակը տեղի ունենում։ Process։ Դե process-ը անում ինչ ա։ Բլին։ Բլին։ Ռուսերն ասա։ Էդ որ ցած կարմրում։ Բորբոքում։ Այո, այո, ժամանակը սպառվեց։ Ժամանակը սպառվել է, բայց արդեն։ Չէ, մալաց ես, մալաց ես։ Չէ, դու մերի իմ թիմ թիմը կարողացավ այս փուլում հրաշալի խաղալ։ Հիմա ուզում եմ ձեզ մի հարց տալ։ Ժամանակը սպառվել էր, բայց նրանք պարանը ցույց տվեցին եւ գուշակեցին։ Մենք սիրո, դուք էլ դեմ չեք փորձել։ Դա էլ հաշվեք։ Արդյունքում իմ թիմ թիմը, ես միշտ զգուշ եմ այս բառը ասում։ Իմ թիմ թիմը կարողացավ այս փուլում վաստակել 5 միավոր։ Հիանալի տրամադրությամբ խաղենք սկսել եւ նույն տրամադրությամբ էլ շարունակում ենք։ Ես այս պահին հայտարարում եմ այս երեկոյի երկրորդ փուլը՝ քառակուսի մարտիկ։ Քառակուսի մարտիկ։ Այս փուլում թիմի բոլոր մասնակիցները հագնում են իրենց վրա խորանարդիկներ, որոնց վրա տառեր են փակցված։ Թիմի 3 մասնակիցներին այս փուլում օգնում են նաև 2 օգնական։ Նրանք միասին ճիշտ հերթականությամբ իրար կողք կանգնելով պետք է կազմեն 5 տառանոց առաջադրվող բառերը։ Ամեն ճիշտ կազմված բառի համար թիմը կստանա 1 միավոր։ Այս փուլում ամեն թիմին տրվում է 120 վայրկյան ժամանակ։ Խաղում ենք քառակուսի մարտիկ փուլը առաջինը իմ թիմ թիմի հետ, նրանք արդեն պատրաստ են, ես դիրքավորվեմ։ Հա, ի դեպ ուզում եմ հիշեցնել, որ առաջին փուլը մեզ մոտ ավարտվեց 12-5 հաշվով, բայց դեռ ամեն ինչ արջևում է։ Ժամանակը գնաց։ Ինչով ենք քաղցրացնում թեյը։ Շաքար։ Ճիշտ է, դասավորվեք։ Ես ռեյ եմ, ես ռեյ եմ։ Անստեղա։ Ես ռեյ եմ, բայց շա, ես ըստեղ եմ։ Չէ, քնուրը, հելի պատրաստի, կանգնիտես, քնուրը տվի։ Հետևով, ահա, այդտեղ, այդտեղ կանգնի։ Բայց քն, բայց իրեն նման քն։ Ես ունեմ, արիստե, ահա, դուքնան դես, ասած կանգնի, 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 կանգնի։ Բրավո, առաջին միավորը։ Երբ ինչ-որ բան անսպասելի կատարվում է, շատ զարմանալի, ինչ տեղի ունեցավ։ Չէ, ինչ-որ բան եղավ անսպասելի էր, դա ինչ, հենց նոր կատարվեց։ Այո։ Արագացեք, արագացեք։ Դու ես հետ, ես հետ, ո՞նց ո՞նց առաջին։ Դրան։ Անի, երկրորդը։ Այո, այո, այո։ Ես վերջի քնեմ։ Ես։ Ահա։ Ոչ, հնաշք։ Հնաշք, այո, երկրորդ միավորը։ Ջուս։ Բայր, որտեղ ծառայում են։ Շատ զգուշ։ Ո՞նց։ Այո։ Բ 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 Կոհետը։ Ահա։ Բան կա բհ բհ բա բա, այո։ Մեջկով։ Ահա։ Բրավո, երրորդ միավորը։ Բակտերիա, այլ կերպ, երբ ասում են ձերքերդ լվա, թե չէ, ոչ, բակտերիա։ Ուրիշ ձև ո՞նց են ասում բակտերիային։ 5 տարով միկրոբ։ Բացին։ Ճիշտ է, բացին։ Բրավո, ջուս, էլի ջուս, դասավորվեք, դասավորվեք։ Բա բա բա։ Կոմեջկինա բա։ Իմեջկինա բա։ Բա։ Ժանանալ։ Լա, ամենը վերջում դա մի ջուս, հենց այդ ձև, այս այդ ձև, այս ձև։ Չէ, չէ, այս ձև։ Ահա։ Մի քանի վարկյան։ Բրավո, ճորրորդ միավորը։ Հերու տարածություններ անցնելու տրանսպորտ բաղկացած է մի քանի վագոնից։ Գնաց։ Այո։ Գ գ գ։ Մի քանի վարկյան։ Ան։ Ես ընդհանրապես։ Գ դ ն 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 Բարվեց ժամանակը, ձեր ծափահարությունները։ Ես նույնիսկ կնկարվեի ձեզ հետ հիմա։ Դե ի՞նչ, ժամանակը սպառվեց, բայց ծափահարությունների ներքո ուզում եմ հայտարարել, որ իմ թիմ թիմը կարողացավ վաստակել այս փուլում 4 միավոր։ Բրավո։ Մենք շարունակում ենք քառակուսի մարտիկ փուլը, այժմ արդեն կխաղանք երեկոյան թիմի հետ։ Դե ի՞նչ, քառակուսի մարտիկ կխաղանք այժմ երեկոյան թիմի հետ, նրանք նույնպես դիրքավորված են։ Ժամանակը գնաց։ Ինչ որ բանից երբ շատ է լինում, ասում ենք առատ, ոչ,
Այդ իրի գերաչ չգիտեմ։ Ինչը։ Քանակ։ Այո, քանակ։ Ոնց շատ ան քանակ կա։ Քը իմոց կա։ Ան, ան եկա։ Քը ես եմ, ապա տոշի կա։ Ես ԺԺ ԺԼՆՌ։ Ես ՆՆ, ես ՆՆ։ Ստե, պտտի, պտտի, պտտի նայով։ Ավրես։ Արի, նար, այս եմ։ Ակա, սա դիմաց ես եմ։ Բրավո, առաջին միավորը։ Երբ ինչ որ բան է հարկավոր լինում, դուք ունեք դրա կարիք, կարիք։ Ապա ես եք ամենավերջն դեղա, մնում ես տեղում։ Իմնա, իմնա, այնտեղ ես տեղում եմ, մնում ես տեղում։ Իմնա, էս է։ Ան նարը երկրորդ հավատում, երկրորդ միավորը։ Տոնական օրերին հրաπαրակում ի՞նչ է լինում։ Հրավառություն։ Բան, հրավառություն, ամերկ 5 տարի։ Ամերկ։ Ոչ, ամերկը քան։ Ամերկներ են լինում։ Շքե, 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 ես երկրորդն եմ։ Ես ռն եմ։ Արի դու տես կաննի այդ էս թիկունքով, հա, ես երկրորդ։ Ե, արի դու, դու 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 Թն, արի, թն կողքս։ Հերը թն, թն ես եմ թիկունքով։ Հա, հա։ Բրավո, երրորդ միավորը։ Ազգագրական հագուստ։ Տարաս, տարաս, տարաս։ Երկրորդ ես ռն եմ, չէ, իմ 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 ռն է։ Ես ես մնացի կանգի սենց տա։ Ես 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 ազը, всё, ես եմ ես։ Ազը, սպասի, այս է, այս է։ Այսինքն, այսինքն։ Եվս մեկ միավոր։ Թեյը ինչով ենք խմում։ Շաքար։ Բաժակ։ Բաժակ։ Բաժակով։ Բաժակ։ Ես հիմա ես արդեն ոգնել եմ։ Իմոցը կար գողը։ Բնի մոտա, բնի մոտա, բնի մոտա։ Բաժակով։ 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 Էսերբեն։ Հա, всё, всё, всё։ Բրավո, եւս մեկ միավոր։ Առաջարկում եմ դասավորեք այն հերու տարածություններ անցնելու տրանսպորտային միջոցը։ Գնաց կնա։ Այո։ Այո, ես եմ։ Ես վերջին եմ, ես վերջին եմ, վերջին եմ։ Ես նն եմ։ Ես նն եմ։ Արի, գնա, ես եմ աչքում։ Բրավո։ 6-րդ միավորն էլ հասցրեցին վաստակել եւ ժամանակը սպառվեց ձեր բուրըն ծափարությունները։ Ես ուզում եմ հայտարարել, որ սա այս կոնկուրսում, այս մրցույթում առաջին անգամ է 6 միավոր թիմը վաստակում։ Բացարձակ ռեկորդակիր են նրանք։ Երեկոյան թիմը 6 միավոր վաստակեց։ Մենք շարունակում ենք, ես հայտարարում եմ այս երեկոյի 3-րդ փուլը ամենասիրվածներից մեկը, որը կոչվում է ուրվականը։ Նախագծի գործընկերն է Կապվասուրճը, որը ներկայացնում է ինչպես հայկական սև, այնպես էլ լուծվող սուրճերի անկրկնելի եւ բազմազան տեսականի։ Իդեպ Կաֆան միացել է հրաշալի մի նախաձեռնության՝ յուրաքանչյուր գնված ստուգից փոխանցելու է ֆիքսված գումար հայոց բանակի ամրապնդմանը։ Ուրվականը այս փուլում թիմից մեկ մասնակից զբաղեցնում է իր տեղը էկրանի ետևում։ Լույսի եւ ստվերի օգնությամբ նա պետք է ցույց տա իրեն առաջադրվող բարերը։ Մյուս երկու մասնակիցները պետք է գուշակեն դրանք։ Յուրաքանչյուր ճիշտ գուշակված բարի համար թիմը կվաստակի 1 միավոր։ Այս փուլում ամեն թիմին տրվում է 90 վայրկյան ժամանակ։ Մենք խաղում ենք ուրվականը փուլը, այժմ ես ուզում եմ ամփոփել նախորդ փուլերում եղած հաշիվը, ոչ այս պահը։ Իմ թիմ, թիմը կարողացել է վաստակել 9 միավոր։ Իսկ երեկոյան թիմն այս պահին արդեն ունի 18 միավոր։ Ես հայտարարում եմ, որ այս փուլը սկսվում է, իսկ սկսում են այս փուլը երեկոյան թիմի ներկայացուցիչները, ով է ձեր թիմի ուրվականը։ Նարեկը չի երևում, ասում եմ։ Նարեկ ջան, խնդրեմ, համեցեք։ Բարերը այսօր բոլորը, եւ ձեր թիմի համար, եւ ձեր թիմի համար լինելու են մասնագիտություններ։ Հասկացանք։ Եվ այսպես մասնագիտություններ ուրվականը փուլում, Նարեկ ջան, պատրաստ ես։ Այո։ Ժամանակը գնաց։ Հողագործ։ Ինչ անի։ Հա, հավաքա։ Ճիշտ է։ Բարսավիր։ Վարսավիրանոց, Վարսավիր, Մկրատ, Վարսահարդար, լավ։ Ճիշտ է։ Էլեկտրիկ, ճիշտ է։ Բան, դափին, չէ։ Հա, դատավոր։ Ճիշտ է։ Ռոստիկան, ճանապարհային ճիշտ է։ Հա, բան, դաշնակահար։ Չէ, չէ, ցարը, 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 ցարը։ Պանոր, ապնե։ Ցարը մարտի։ Այո։ Լուսանկարիչ։ Այո։ Լուսանկարող։
Դաշնակահար։ Պարուհի, դրիտիս պարուհի։ Մեր կա պարուհի, դե գիտեմ։ Մեր կա պարուհի, դաշնակահարուհի։ Հումորներ եմ ցնում, էլի։ Բան, օպերատոր։ Ճիշտ է։ Ես ինձ բան եմ ասում։ Չէ, չէ, դրանից չի կարելի։ Փայտահար։ Մսա գործ, մսա։ Մսա։ Մսա վաճար, մսա վաճար։ Ճիշտ է։ Ատամտուշ։ Ճիշտ է։ Դեր քինը կհասցնեք։ Դարպասապա։ Ճիշտ է։ Լոգոս։ Սարկիսը լոգալ չգիտի ուղակի։ Ոսկե գոր, ոսկե։ Մատնահարդար։ Ճիշտ է։ Ես ժամանակը սպառվեց։ Շատ։ Ես Ես ուզում եմ ցույց տամ ուղակի Սարկիսը ոնց է պատկերացնում լոգորցներին։ Եթե ես Լոգորտներին սինխրոն լոգորտներին այո 13 միավոր կարողացան այս փուլում վաստակել երեկոյան թիմի ներկայացուցիչները այս ինչ է կանում Արա Մարտիրոսյանը արդեն երեկոյան թիմից է մենք գտանք Ազոյանին լավ դե ինչ հիմա ծափարում ենք իմ թիմ թիմին Ո՞վ է ձեր ուրվականը։ Մի ուրվական կա, դա ջուսն է։ Ջուսն է, ջուս ջան խնդրեմ, հարգելի ուրվական։ Ջուս ջան պատրաստ եք։ Հա։ Հա։ Բայց հեշտ բաներ տվեք։ Հեշտ բաներ եք տալիս, հեշտ, շատ հեշտ բաներ եք տալիս։ Ժամանակը… Հա, բայց ինքը դանդաղ է կարդում հայերեն։ Ես կհուշեմ։ Դաբլը մեր ժամանակը։ Գնաց։ Պրպուրներից են կկարդում։ Մաշինիստ կա։ Մեքենայի։ Դա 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 դա։ Սեկրետարշը։ Քարտուղարը։ Ճիշտ է, ճիշտ է։ Ինչ կար ասեմ։ Լոգորտ։ Հա՞։ Վաճառում։ Հա՞։ Ինչ ավելց։ Ա, տոմսարկղի, տոմսավաճար։ Հաշվեցի, հաշվեցի։ Լոգորտ, երկչու։ Լավ, ճիշտ է։ Չնա բավի եկա չի ասում։ Չոս ինչ ես անում։ Հաջորդը։ Հաջորդը։ Ես ինչ եմ։ Մենք էլ հասկացանք։ Լոգոս ճիշտ է։ Իրադարձում։ Կարաձին։ Ճիշտ է։ Դաշնակահար։ Ճիշտ է։ Ահա։ Դիրիժոր։ Ճիշտ է։ Շուտ արա, ինչ անում ես։ Ձգնորս։ Հա։ Բոլսոր, ճիշտ է, հաջորդ։ Շուտ արա։ Նկարից։ Ինչ անում։ Պարկովշիկ։ Պարկովշիկ ոչ։ Բալերինա։ Ժամանակը, ժամանակը սարվեց։ Ամուսին։ Արագացրու, թե չէ կպայթեմ։ Այս փուլը թիմերը խաղում են միաժամանակ։ Սկզբում ամեն թիմից մեկական մասնակից մոտենում է շարժական ավազանին, որի մեջ բարեր են թաքցված։ Հանելով մեկ բար, մասնակիցը պետք է փորձի բացատրել այն առանց արմատը օգտագործելու։ Մյուս երկուսը պետք է փորձեն գուշակել այն։ Գուշակելուց անմիջապես հետո մասնակիցը պետք է հրի ավազանը հակառակորդ թիմի մասնակցի մոտ, որը պետք է կատարի նույն գործողությունը։ Այսպես շարունակվում է մինչև ժամանակի ավարտը։ Ում կողմում պայթյունը տեղի ունենա, այդ թիմը պարտվում է չվաստակելով ոչ մի միավոր։ Ամեն գուշակված բարի համար թիմը կստանա 1 միավոր։ Հիանալի խաղ ունենք, հիանալի դրամատրություն է տաղավարում։ Ես հիմա կամփոփեմ նախորդ փուլերի հաշիվը եւ կանցնենք առաջ։ Իմ թիմ թիմը կարողացել է այս խաղում վաստակել մինչ այս պահը 17 միավոր։ Երեկոյան թիմը կարողացել է այս խաղում արդեն վաստակել ուշադրություն 31 միավոր։ Ես հրավիրում եմ առաջին զույգը Մարտասեղանի մոտ, իսկ առաջին զույգը մեզ մոտ ինչպես տեսնում եք
Մհերը եւ Աննան են ձեր ծափարությունների ներքո։ Ես ուզում եմ միայն եւ միայն ձեզ վերջին տեղեկությունը տալ, բոլոր բառերը սկսվում են Z տառով։ Դա ձեզ կհեշտացնի խնդիրը։ Ժամանակը գնաց։ Այն որ շատ բարձր տակություն ես ունենում ինչ-որ բաներ այերում։ Հանգիստ, հանգիստ։ Եթե ինչ-որ մեկի հանդեպ ինչ ես տածում, այո։ Արագ, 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 ես շտապում։ Այն որ երեխեքը լաց են լնում, այն որ շրոց։ Ինչ ասում։ Այն որ ձիա, բայց գծերով։ Հերի, հերի, մայրի, հա։ Ես իմ հոր ինչն եմ։ Զավակը։ Շատ լավ է։ Հիանալի է, հիանալի բառը։ Ջղայնություն ուրիշ ոնց է ասում։ Այո։ Օ՜, աննա արագացու։ Հերի մայր, եկավ կոկով։ Դու բաց չտեսնի բանա։ Ծուխը, ծուխը։ Բայց այն որ ժամանակն է գալիս, որ տանեն բանակ, այդ երեխան ի՞նչ է կոչվում։ Զինակոչիկ։ Զինակոչիկ։ Առանց իկի վերջի։ Զինակոչ։ Առանց իկի։ Ծուխ չկա։ Հանգիստ բանալի, նորմալ է վեր, հանգիստ։ Մհեր, պայթյունը այնպես տեղի ունեցավ, որ ակնոցներ եք նույնիսկ դրան։ Նստեք, խնդրում եմ, դուք տեսնում եք, որ ամեն ինչ թեժանում է, նրանք սկսում են արդեն նյարդայնանալ և վիճել։ Աննա Խաչատրյանը կարողացավ իր թիմին այս փուլում բերել 4 միավոր։ Նույն տեմպով շարունակեք։ Ես հրավիրում եմ Մարտա Սեղանի մոտ երկրորդ զույգը, Սարգիս և Արա Մարտիրոսյան, համեցեք, խնդրում եմ։ Դե ինչ, երկրորդ զույգը նույնպես պատրաստ է սկսելու, նրանց համար նույնպես ժամանակը որտեղ է։ Իսկ ինչ տարերով են։ Նույն Z տարով է, շարունակում են բառերը Z տարով մնալ։ Գնացինք, ժամանակը գնաց։ Որ առավոտյան մի քիչ շուտ էս վերկենում, ինչի օգնությամբ։ Նա հունական ամենամեծ աստվածը։ Զևս։ Նարդին ինչով են։ Զար։ Ինչ ես մենակ նարեկին բացատրում չեմ։ Ես քեռով մեկին ասում եմ, դեռ ես տարար էլի։ Զահլես։ Բայց բառը։ Զահլա։ Այո։ Երեկոյան զգես։ Ազոյան ասում։ Հետա գալ, ես քո։ Էն որ փեսեքը չեն սիրում։ Ռոքան։ Ոխ, փոխեցի էսի։ Չէ, չէ, չէ։ Փոստանջանի անունը։ Զարուի։ Ան որ։ Ուրեմն։ Հեսի եղելա։ Այս ամասը ակետա բան։ Հոլ։ Բայց ես ոչ ասելու ապես։ Զավեշ, դե։ Դե դու հենց ասել ես քեղել, այո։ Հենց այդ ես էլ ասի, եթե քեռը պատուղա։ Արան այնքան ձգեց, այնքան բախեցավ, որ պայթյունը տեր ունեցավ։ Զավեշ բառն էր, շատ հետաքրքիր է եւ համընկավ էլի։ Զավեշը, զավեշտալի դեպքը տեղի ունեցավ։ Արդյունքում Սարգիսը կարողացավ իր թիմին վերել այս փուլում 4 միավոր։ Այս փուլի վերջին միավորները, որոնք հնարավոր է վաստակել, կխաղարկեն միմյանց հետ Նարեկը եւ Ջուսը, համեցեք Մարտա Սեղանի մոտ։ Վերջին միավորները այս փուլի, վերջին միավորները այս փուլի կխաղարկեն, ինչպես արդեն ասացի, Նարեկը եւ Ջուսը։ Ես հեռանում եմ եւ հայտարարում, որ Z տառով բարերի համար ժամանակը ձեզ համար նույնպես գնաց, ես ինչ։ Գնաց։ Աչիջը խոսա։ Ավայ կներ եք։ Հիսուս խոսա։ Բայց լավ եմ, չէ՞, ասած չէ։ Ես փիոք եմ, իսկ դու ես քիչ կանգնում ես։ Ամուսնական եկող։ Զույգ, զույգ։ Հանգիս բացատրի, դանդաղ, հանգիս։ Էդի չգիտեմ որն է։ Հանգիս բացատրի, մի նոր բան ասի։ Ես ձեր ճանապարհը։ Զիջը։ Ոնց ես մտ Զիջեր։ Այո, այո։ Այո։ Բայց դի այդ բանը։ Կներեք։ Սենց բանկուկը բրբուրի պես ուտելիք է, սպիտակ։ Զեֆիր։ Շուտ արա ջուս։ Ջանդամ։ Օպե։ Զանա։ Ճիշտ է։ Բայց նա, բայց
Ապե վրատար ունենք է ազգանուն է։ Զանազան։ Այդ Յանը հան։ Զանազան։ Բայց ինքը վրատար չի եղել։ Այո։ Զանազանյան։ Չենք ասել փաստը։ Բայց ուրիշ բան չկար ասելու, էլի։ Գիտեմ որ ինքը ֆուտբոլիստ չկա, ազգանունը գիտես։ Ես չգիտեմ։ Ես ուզում եմ ասել Յաշին։ Զանազան, վրատար ունենք Զանազանյան, Յանը հա Զանազան։ Բարոյի Յաշին։ Ես երեք միավոր կարողացավ վաստակել իր թիմի համար Նարեկը եւ այս փուլը ավարտվեց ընդհանուր 7-4 հաշվով Էլի Հոգուտ Երեկոյան թիմի։ Արտեմ ջան, ծափարությունները չեմ լսում։ 7-4 հաշվով ավարտվեց արագացրու թե չէ կպայթեմ փուլը։ Մեզ այսօր մնաց խաղալ 1 փուլ, ամենազվարճալի եւ ամենասիրված փուլերից մեկը, որը կոչվում է ասես չասես միևնույն է։ Հաղորդման գործընկերն է հանրահայտ Debenham սխանութ սրահը, որտեղ ներկայացված են կանացի, տղամարդու և մանկական հագուստի, կոշիկների և աքսեսուարների նոր գարուն համար ամենավոճային և յուրօրինակ մոդելները։ Debenham, ժամանակն է թարմացնելու սկեստապահարանը։ Ասես չասես միևնույնն է։ Այս փուլում թիմի մեկ մասնակից կլինի ականջակալներով և չի լսի ոչինչ։ Մյուս երկու զսպաշապիկներով մասնակիցները կփորձեն արտասանել բարերն այնպես, որ խաղընկերը փորձի գուշակել բարը։ Ամեն թիմին կտրվի 90 վայրկյան։ Յուրաքանչյուր ճիշտ բարի համար թիմերը կստանան 1 միավոր։ Ահա եւ մոտեցավ այն պահը, երբ մենք պետք է խաղանք։ Լավնա։ Ասես չասես միևնույն է, փուլը այս պահին խաղալու ենք ինտիմ թիմի հետ։ Հաշիվը այսպիսին է մինչ այս պահը։ Նրանք ունեն 21 միավոր զործափարությունները։ Իսկ ուշադրություն, Երեկոյան թիմը այս պահին ունի արդեն 38 միավոր։ Նրանք այսօր խաղում են բացարձակ ռեկորդ գրանցելու համար, բայց մինչ այդ դեռ ունենք ժամանակ։ Տեսնենք թե քանի միավոր կկարողանան այս փուլում ինձ տեղ տվեք, աղջիկներ, խնդրում եմ, մոտեցեք ինձ։ Տեսնենք թե քանի միավոր կկարողանա իմ թիմը վաստակել այս փուլում։ Ժամանակը նրանց համար գնաց։ Այր։ Արջ։ Այրը։ Աչք։ Այր։ Հաջորդը։ Վայրը։ Վայր։ Բլին, այ։ Բագեր։ Բագերը։ Վայր, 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 վայր։ Հաջորդը։ Մայր։ Մայր, մամա։ Մայր։ Ահա։ Ուս, ուս, ուս։ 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 Հա։ Ջուս։ Ուս։ Հա, կա, տա։ Շաքարա։ Դա, կա, դա, կա, տա գի։ Ինչ։ Չա, կա, տա գի։ Շաքալադի։ Շաքալադ ինչ։ Չա, կա, տա գի։ Ճակա, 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 դիտուխ։ Վեց, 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 հազի։ Խեցի։ Խեցի, խեցի, խեց։ Բարը ասա, մի հան ասեց։ Խեցի։ Ժամանակ է։ Խեցի։ Երկ, քիչ, երկ, չուհի։ Բութ, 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 այո։ Չուհ։ Երկ, ժամանակ է, չուհի։ Ինտիմ թիմը կարողացավ այս փուլում վաստակել 4 միավոր։ Ինչ ասում։ Հիմա շատ կարևոր պահ է։ Մեր հեռուստադիտողները, ովքեր հետևում են մեր նախագծին, գիտեն, որ մինչ այսօր դեռ չի եղել թիմ, որը 5-րդ փուլից առաջ արդեն ունեցել է 38 միավոր։ Ինչ շատ հետաքրքիր է, սա արդեն սպորտային հետաքրքրություն է առաջացնում։ Տեսնենք, թե նրանք արդեն հաղթել են, բայց տեսնենք, թե քանի միավոր կվաստակեն 5-րդ փուլում և կկարողանան արդյոք նաև այսօր Մհերի օգնությամբ հաղթահարել սուպեր խաղը և բացարձակ ռեկորդ գրանցել 3 օֆի։ Ձեր բուրըն ծափարությունների ներքո ես հրավիրում եմ Երեկոյան թիմը խաղալու
Ասես, չասես, միևնույն է փուլը։ Ժամանակը գնաց։ Կապ։ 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 Ճիշտ է։ Կելակ։ Կելակ։ Գլխար։ Կելակ։ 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 Այո, այո։ Տապ։ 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 Տապ, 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 ծապ, լապ, տը, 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 տապ, տապ, այո, այո, տապ, եվս մեկ ճիշտ պատասխան, պջակ, պջակ, ճիշտ է, փաստաթուղթ, փաստաթուղթ, փաստաթոր, փաստաթուղթ, փիղ, փ, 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 փաստ, փաստաթուղթ, այո, ճիշտ է, հիշի, հիշի, փաստաբան, Փաստաբան Մատն է մատ Փաստաբան Փաստաբայթ Փաստաբայթ բան բան Փաստաբան Բանտապա լավ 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 երկա Մասնիկ Մասնիկ Պարսիկ Մ Փարսիկ Մ Պարսիկ Մասնիկ Բազրիկ Կարծիկ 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 Կարծիկ, ես կարծում եմ, կարծիկ, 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 անտիկ, կարծ, կարծ, հաչ, կարծ, կարծ, կարծկը, կարծ, ինչ, կարծ, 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 կարծկը, ժամանակը սկարվեց, երեկոյան թիմը կարողացավ այս փուլում վաստակել եւս 5 միավոր։ Եվ մինչև սուպեր խաղը արդեն ռեկորդ են գրանցել, 43 միավորով ավարտեցին նրանք այս խաղը։ Ավելի, ավելի բուրըն ծափահարություններ։ Ըստ մեր խաղի կանոնների մենք կխաղանք սուպեր խաղը հաղթող թիմի հետ։ Տեսնենք թե կարողանան նրանք արդյոք գրանցել այսօր բացարձակ 63 միավոր ռեկորդը, թե ոչ մի քանի վայրկյանից։ Սուպեր խաղ Սուպերխաղին հաղթող թիմից կմասնակցի 2 հոգի։ Էկրանի վրա հերթով կհայտնվեն 10 հայտնի մարդկանց անուններ։ Մասնակիցներից մեկը պետք է փորձի առանց նրա անունը տալու բացատրել, թե ում մասին է խոսքը։ Մյուսը պետք է գուշակի։ Նրանց կտրվի 90 վայրկյան։ Բոլոր 10 անունները ճիշտ գուշակելու դեպքում թիմը կվաստակի 20 միավոր։ Իսկապես շատ կարևոր պահ է հիմա, ինձ շատ հետաքրքիր է եւ կարծում եմ բոլոր հեռուստադիտողներին նույնպես վերջնական ինչ արդյունք կգրանցի այս թիմը։ Մենք ամեն ինչ սպասում ենք ձեզանից։ Ձեզ հաջողություն եմ մաղթում։ 43 միավոր արդեն ունեք եւս 20-ը հենց հիմա հնարավորություն ունեք գումարելու ձեր արդյունքին։ Ժամանակը գնաց։ Ֆրոնզիկի աղբերը դերաս։ Դեր Մեհեր Մկրտչյան։ Աղբերը Ալբերտ Մկրտչյան։ Ինչտե հաջորդը։ Հայ ամնահայտնի երգիչ Արևիկ լա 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 ռա Գյուրին նշնա։ Ինչտե հաջորդը։ Վիցինը չէ, Նիկոլինը չէ։ Մարգունով ապրես։ Ինչտե հաջորդը։ Ամենահայտնի ջազմենը Ռիչարդս։ Չէ, չէ, չէ։ Աստրում ապրես։ Ինչտե հաջորդը։ Սևամորթների իրավունքների համար պայքարող ամենահայտնի ապրես։ Ինչտե հաջորդը։ Այն հերոսուհին է, որ Զոնտիկով, չէ՞, չէ՞, Զոնտիկով։ Ճիշտ է հաջորդը։ Ամենահայտնի հայ պատմիչը։ Ագաթան Գեղոս Եղիշե։ Վայ, ամենահայտնի ողբով է գրել։ Ողբան քեզ։ Դավոյս թմից էր այդ տղեն։ Ուրիշ բան։ Վայ, փողոց կա դոնց։ Չէ, չէ, չէ։ Փողացին։ Չէ։ Ապեցին։ Ապեն, եթե սաղը չի, ուրեմն ի՞նչ է։ Խորը, խորնացին։ Վայ, ցյուսը, ցյուսը։ Ճիշտ է հաջորդը։ Բիթլզի ամենահայտնի ակնոցով։ Լենոնը։ Ճիշտ է հաջորդը։ Կոմպոզիտորը ով է գրել Այդան։ Բիզե։ Չէ, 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 չէ։ Ամենաիտալացի կոմպոզիտորը։ Վերդի։ Ճիշտ է հաջորդը։ Ֆուտբոլիստա Հայկ Բաներ, հետո դարավ Բանը։ Սարգիս Հովսեփյան։ Ապրես։ Ճիշտ է, հաջորդը։ Չկա, դուք հաղթեցիք սուպեր խաղը։ Բորոնացի։ Ապե, դուք ված պետք է փոխել ռեզ։ Այ, չեղը փոխել եմ, մայր։ Բրավո։ Բրավո, ծափահարությունները չեն դադարում։ Չեն դադարում։ Սուպեր խաղը հաղթեցին նրանք եւ գրանցեցին այսօր 63 միավոր, 63 միավոր բացարձակ ռեկորդ 3 հոգի շրջանակներում։ Հիմա մի րոպե խնդրում եմ։
Մենք ունենք նվերներ երկու թիմերի համար էլ, ոչ այդ, բայց ուզում եմ հաղթող թիմի որպես տալ մեր ավանդական նվերները։ Սա հրավեր է Զորավար Անդրանիկ բարեգործական հիմնադրամ տուն-թանգարանները, մենք շարունակում ենք մարդկանց կոչանել, որ այցելեն տուն-թանգարաններ եւ նաեւ մարդկանց տարածել այս լուրը։ Իսկ կաֆա ընկերության կողմից, որը մեր գործընկերն է, հրաշալի սուրճերի հավաքածուներ մեր բոլոր մասնակիցներին, ծափահարությունները չեմ լսում։ Եվ իհարկե ձեզ նույնպես կաֆա ընկերության կողմից այս հրաշալի սուրճերի հավաքածուները։ Ահա այսպես ավարտվեց այսօրվա մեր երեկոն։ Դու կարող ես շնորհավորել միմյանց։ Իսկ ես ուզում եմ ասել, որ այսօր իսկապես հրաշալի խաղել, իսկապես հրաշալի արդյունք գրանցեց մեր հաղթող թիմը։ Ես գրեթե համոզված եմ, կասկած չկա, որ նրանք մեր այս եթերաշրջանի եզրափակչի առաջին մասնակիցներն են 63 միավորով։ Այսօր այսքանը, կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից, առայժմ։